Քոչարյանի Արցախ գնալ գալուց հետո տեսեք, թե ինչ են արել նրա մտերիմ գեներալները։ Այս բացահայտումը ցնցում է մամուլը։ Դավիթ Ղամբարյանը գրել է. «Զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր դեռ ասում են, եթե ռուսը չլինի կամ ՌԴ-ի հետ, պիտի էլ ավելի խորացնել հարաբերությունները. Լավ, ինչքան խորացնել, մինչև որ վերջապես հայտնվենք անդունդի մեջ, այժմ առաջին խնդրի մասին. Սկսենք սկզբից. Ռուսը կար, երբ քաղաք Երևանի երկաթուղային կայարանում ռուս զինվորները սպանդարեցին հայերի նկատմամբ. Ռուսը կար, երբ նոյեմբերյանում ռուսական զորքը շրջափակման մեջ առավ ֆիդայական ջոկատայիններին և տասնյակ հերոսների կյանք խլեցին. Ռուսը կար, երբ մեր հաղթած պետությունը պարտադրաբար Ադրբեջանի հետ անժամկետ հրադադար ստորագրեց. Ռուսը կար, երբ հոկտեմբերի 27 տեղի ունեցավ և զոհվեցին Հայաստանի Հանրապետության ղեկավարները. Ռուսը կար, երբ Քոչարյանը նրանց նվիրեց պետության ռազմավարական նշանակության ոլորտները. Ռուսը կար, երբ Սերժը 30 տարի պայմանագրով հաստատեց ռուսական զորքի Հայաստանի Հանրապետությունում տեղակայվելու իրավունքը. Ռուսը կար, երբ Իվանը Գյումրիում մի ամբողջ ընտանիք սպանեց և չպատժվեց. Ռուսը կար և այսօր էլ կա, երբ Թուրքիան և Ադրբեջանը արդեն քանի անգամ բազմահազարանոց զորավարժություններ են անում նրա քթի տակ, իսկ ինքը համառ կերպով լիզում է նրանց հետույքը. Ռուսը կար, երբ եղան Արցախյան վերջին երկու պատերազմները, իսկ ինքը կողքից դիտողի դերում հայտնվեց. Ռուսը կար, երբ վերջի պահին բռնազավթվեց Արցախն ու չեմ կարծում, թե երբևէ հրաժարվի դրանից. Եթե անգամ հրաժարվի, էլ վստահ եմ, այն Ադրբեջանին կհանձնի. Ռուսը կար, երբ ստիպեց ստորագրել Եռակողմ հայտարարությունը, և այդ պայմանագրի պահանջները կատարելը միայն Հայաստանի համար է պարտադիր, և որի հետևանքով հայ ռազմագերիները չեն վերադառնում, մեր տարածքներից էլ թշնամու զինվորները չեն հեռանում և կրկին ռուսը ծպտուն չի հանում. Եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները վստահ լինեն, որ մեծ բախումի դեպքում ռուսները կկատարեն իրենց ռազմական օգնության մասին պարտավորվածությունները, շուտվանից այդ անկոչ հյուրեր ենիչերներին գերեվարած կլիներ. Ռուսը կա, որ թույլ չի տալիս վերազինել հայկական բանակը, քանի որ հեքիաթի դևի նման նստել է Հայաստանի ջրի և շնչի վրա, և թույլ չի տալիս քաղաքակիրթ աշխարհի հետ հարաբերվել. Ուսուտ է այդ բալանսավորված քաղաքականություն ասվածը, կամ այս կողմում ես, կամ էլ այն, չի կարելի բոլոր ֆինանսատնտեսական օգնությունները մի կողմից ստանալ, սակայն կախված մնալ մյուսի հետույքից. Գնդակը Հայաստանի Հանրապետության դաշտում է, ու վարչապետը պետք է պատասխանի այն հարցին, թե երկիրը ինչ ուղղությամբ է ցանկանում տանել. Միայն այդ դեպքում արևմուտքը վերջնականապես կճշտի իր անելիքները։ Ով է քննելու Մովսես Հակոբյանի քրեական գործը, գախնալսված դատավորն ու զինված ուժերի նախկին պետը։ Armlur.am-ին հայտնի դարձավ, թե ով է քննելու զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանի նկատմամբ պետական գաղտնիք հրապարակելու փաստի արդիվ հարուցված քրեական գործը։ Գործը մակագրվել է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Վաչե Մարկարյանին։ Հիշեցնենք, որ դատավոր Վաչե Մարկարյանի անունը շոշափվեց ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի և հատուկ քնչական ծառայության ղեկավար Սասուն Խաչատրյանի հայտնի գաղտնալսման գործով։ Ինչպես հայտնի է, ազգային անվտանգության ծառայությունը քրեական գործ է հարուցել զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանի նկատմամբ պետական գաղտնիք հրապարակելու հոդվացի առաջին մասով, որը վերաբերում է գաղտնիքի հրապարակմանը առանց դավաճանության հատկանիշների։ Ազգային անվտանգության ծառայությունը հաղորդում է, որ կատարված քննության արդյունքում հիմնավորված է համարում, որ Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության նախկին պետը 2020 թվականի նոյեմբերի 19-ին հարցազրույցներից մեկի ընթացքում հրապարակել է պետական գաղտնիքի շարքը դասվող տեղեկություններ, մասնավորապես պառազինության և ռազմական տեխնիկայի երկարաժամկետ կանխատեսումների ուղղությունների զարգացման ծրագրերի, զինված ուժերի կիրառման ծրագրերի և այլ հարցերի շուրջ։ Մովսես Հակոբյանը հայտնեց, որ մեղադրանքը չափազանց ընդհանրական է, ընդհանրապես կապ չունի իր հետ։ Ի դեպ, գլխավոր շտաբի նախկին պետի նոյեմբերին արած հայտարարությունների մասով ևս մեկ քրեական գործ էլ քննվում է հատուկ քնչական ծառայությունում, որտեղ Մովսես Հակոբյանը անդրադարձել է տարբեր պաշտոնյաների արարքների վերաբերյալ պատերազմի ընթացքում, որոնցից ամենամեծ ուշադրությունը երկու կողմից ապահովված է՝ ներկա գործող իշխանության կողմից ու ամբողջ Սփյուռքի կողմից ես ապահովագրված եմ ամեն ինչով, ես չունեմ ոչ մի բանի կարիք, ու ընդհանրապես թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե նյութապես, թե ֆինանսապես, թե բարոյապես իմ կողքը կանգնած են, սպայկի պես կանգնած են ողջայություն, ու ես շատ շնորհակալ եմ բոլորից, ու ես բոլորին խնդրում եմ ավել պակաս իրենց գարուններով դուրս մնան ուղարկի մեջից, ընդհանրապես բարի երեկո Էդիտ ջան, ու բոլորին խնդրում եմ, որ քյալլա չտանի մեզ, ուղարկի խնդրում եմ, չկա, իմաց չկա, ու մի գրեք ինձ, ու մի զանգեք ինձ, ու մի հարցրեք, քեզ ինչ պաշտոն են տալու, դա ձեր գործը չի, այն որ տվել են ու տալու են, դա փաստա, դրանով մի վառվեք ու մի տառապեք,
Ինձ պաշտոն տվել են։ Ձերպես անգրագետներին պետք է տանեմ դաշտը արածացնեմ բերեմ։ Դա է այն պաշտոնը։ Սաղովոր ջան, մամա եմ վարել ողջ սփյուռքի համար, որովհետև այսօր ես սփյուռքից հյուրեր ունեմ իմ ընտանիքում, ու մենք եկել ենք 7 վերք եկեղեցին Գյումրու, ու ուզում եմ ողջ Գյումրին ման գամ իմ հյուրերի հետ, հյուրեր, որ ամբողջ պատերազմական շրջանում կանգնել են իմ ու իմ զինվորների կողքը, միակ խնդրանքս ես ու երազանքս շուտ ապակինվեն մեր տղերքը, մեր ժողովրդին լինի առողջություն, հաջողություն, սփյուռքից էլ ոչ թե շնորհակալ եմ, խոնարհվում եմ սփյուռքի առաջ, իր տարիների քաշած տանջանքի, տառապանքի ու միշտ կանգնած Հայաստանի կողքին։ Թող այս սուրբը պահապանելի իմ հայ ժողովրդին, իմ սև ու սպիտակ դառած ժողովրդին, բոլորին միախմբի, հանի այդ թշնամանքը մեր մեջից, այդ ատելությունը մեր մեջից, ու բոլորս ծառայենք մեր ազգին, մեր ժողովրդին, ու թող ոչ մի շահադիտական բան չլինի Աստված ջան, ու որը բարին այն կատարվի, Աստուք ամոք։